Ագնա Այսօր ես խոսելու եմ մի շատ պրիմիտիվ հարցի վերաբերյալ պրիմիտիվ է հարցն իրենց, բայց այդ մասին ինֆորմացիա գոյություն չունի մարդկանց մեջ մենք միշտ իշխանություն ենք ընտրում Մենք միշտ իշխանություն ենք ընտրում, ընտրություններ ենք գնում, բայց չգիտենք, թե դա իրենց ինչ է ներկայացնում այդ process-ը, ինչ է իշխանությունը, ինչ է պետությունը, ինչ է քաղաքացին անհատես։ Այս բոլոր պրիմիտիվ հարցերի պատասխանները հայհայնություն չունի, բայց իրան միշտ կանչում են ընտրությունների Նիկոլներ, Ռոբեր, Սերժեր, Լևոններ ու այլ զարթուզիբիլ են ընտրում։ Սա ամանդույթ է դարձել, գիտելիքը թե ինչ ենք անում չկա, բայց process-ն անում ենք։ Ես այսօր փորձել եմ ներկայացնեմ, թե ինչ կապ կա այս ներքևից վերև, ինչ է կատարվում։ Սա ուրեմն ընդհանուր սխեման է։ Ուրեմն կա անհատը, մարդը, այդ մարդը հայի դեպքում ազգ է, որոշ երկրների դեպքում հասարակությունն է ուղղակի։ Այդ իրանց փոխազդեցությունից կերտվում ինչ-որ արժեքային, այդ արժեքայինով կերտվում են պատկերացումներ աշխարհի մասին, պետության մասին, իշխանության մասին, եւ կերտվում այն քաղաքացին ու հասարակությունը, որը կերտվում է իշխանությունն էլ պետությունն է կերտած պահում, բարում, որպեսզի այդ պետությունը հարաբերվի արտաքին այլ սուբյեկտների հետ։ Այս նկարի մի քիչ ավելի մանրամասն կողմին գամ, հաջորդ սլայդով, նույն նկարն է, ուղղակի հարցադրումներ եմ արել, ինչ է ազգը, ինչ է անհատը, ինչ է քաղաքացին, հասարակությունը, իշխանությունը, պետությունը, ու այստեղ արդեն ես եմ ավելացրել, որ պետություն ասածը միայն ներսի համար չի, արտաքին աշխարհի հետ էլ շփվում։ Այս ամեն ինչի հետ կապված հարց է առաջանում, իսկ ինչ է քաղաքականությունը։ Մենք չգիտենք ինչ է քաղաքականություն, դրա համար գնում ենք ընտրությունների, ու այդ ամեն անգամ կեղծվող ընտրություններով, իշխանություն կերտելով, հայությունը մասնակցում է իր կործանմանը եւ խորացնում է այն անդունդը, որից ելք չի լինելու։ Սա ակնհայտ բան է, ես ապացուցելու կարիք չունեմ։ Ես կփորձեմ իմ հետագա խոսակցության մեջ հենց այս հարցերի պատասխանները տալ, ինչ է ազգը, անհատը եւ այլն, բայց ոնց տեսնում եք ֆանտաստիկ մեծ հարցադրումներ են։ Ամեն թեմայով աշխարհում երևի 1 միլիոն գիրք կա գրած, գրականություն կա, հոդված կա գրած։ Ես չեմ կարող մի ելույթի ժամանակ այս ամեն ինչը տալ, դրա համար կօգտվեմ իմ գրքից, որտեղ այս հարցերի կոնկրետ պատասխանները կան։ Թող ներող լինեն, ես այդքան կարող եմ արել։ Օրինակ կա նաև համաշխարհային գրականության մեջ եթե նայեք նկարներ կան սենց։ Ինչ է քաղաքականությունը։ Ամեն նշված է այստեղ։ Որոշումների կայացումը, իշխանությունն է, օրենքներն են, խոստումներ են, քաղաքական գործիչներն են, կոնստիտուցիա, կոալիցիաներ, պարլամենտներ, քաղաքացի, մարդիկ, տեսնում եք, այս բարդ process-ն է, որի մասին գաղափար չունենալով գնում ենք ընտրությունների։ Իսկ իրականում հայկական իշխանությունն է սա։ Այս ներքևում ժողովուրդն են, գնում, վերում փողն է։ Այս փողի համար մղվող պայքարում հայ լակոտները գալիս են, ասում են, չեք տենում Նիկոլն ինչ վատնա կամ Նիկոլը որ եկավ, չեք տենում Սերժն ինչ վատներ, Սերժը որ եկավ, Ռոբերտը իրան իշխանություն տվեց։ Մի անգամ Հայաստանում իդեոլոգիական իշխանությունն եղել, սովետի փլվելու ժամանակ սովետը կործանվեց, ասեցին դե սովետը կործանվելա, չեք տենում հայ ազգային մեր Ղարաբաղ կոմիտեն պետք է դառնա իշխանություն։ Սովետը վարի գնաց, սոցիալիզմը վարի գնաց, կապիտալիզմ ենք սարքել։ Այս ժամանակ ինչ-որ իդեոլոգիա կար։ Դրանից հետո եղել է թե այս ինչ բոբոյա, այս ինչ սվոլոչա, սրանից փախնենք, մի ուրիշին ընտրենք։
Բայց այդ ուրիշին ընտրելու process-ը նաև իշխանություն կերտելու process-ը, որի վերում այս փողն է։ Ուտեղ գալիս են լակոտ լոկոտները իշխանական այդ իշխանական լծակներին մերձենալով փող սարքելու ապերաններ, ասեք դոդը մտավ իշխանություն 94-95 թվերից դոդը դարբող տղա էր մտավ իշխանություն։ Բոլոր հայոց խոլիգանները մտան իշխանություն։ Որտեղ փող էր, իշխանությունը նաև փող է, ռեսուրսների վերաբաշխումը։ Ես կարծեմ օրինակ թե ինչ է իշխանությունը ըստ ասենք թե եթե դուք հարց տաք Google-ին ինչ է իշխանությունը ինքը այս պատասխանը կբերի։ Դա իշխանությունը մի process է, որտեղ խմբերն ու հասարակությունները որոշումներ են կայացնում, կոնֆլիկտներն են լուծում եւ ռեսուրսներն են վերաբաժանում։ Իշխանություն կարելի է իմի բերել որպես հետեւյալ ֆրազա. ով ինչ է ստանում, երբ եւ ինչպես։ Ամեն ազգ իր պատկերացումն ունի իր իշխանության մասին, օրինակ շվեյցարացուն որ հարցնեք թե իշխանությունն ինչ է, կասի ընտրություններ են։ Գնում ենք ընտրությունների, ընտրում ենք այդ իշխանությանը, հետո մյուս ընտրությունների մյուս իշխանությանն են գտնում։ Ավել չեն խորանում։ Իրանք ունեն արդար ընտրությունների մեխանիզմ, չգիտեմ հիմա ինչքանով է դա արդար։ Բայց հասարակություն կա որ հավատում է իր ընտրություններին, որտեղ դրանք չեն կեղծվում։ Դրա ասում է, էս է ընտրությունը, եթե այս արդյունքը տվեց, ուրեմն մենք դրան ենք արժանի։ Բայց եթե ընտրությունները կեղծվում են, այդ ժամանակ պետք է մի քիչ լուրջ մոտենալ հարցին, թե դու ինչի ես մասնակցում։ Ու դրա համար այդ բոլոր հարցերն են գալիս։ Քաղաքականության ես մասնակցում։ Պատրաստ ես դու քաղաքականության մասնակցելու, այս քաղաքացի ես, հասարակություն ես, որ դու իշխանություն կերտես։ Եթե դու քաղաքացի ու հասարակություն չես, Նիկոլ Պաչով պարավ ես, այդ պարավին Նիկոլին մատուցող ինչ-որ падոնը կես, ու դու ուզում ես Նիկոլի միլիցով կերտվող իշխանության դեմ պայքարես պրոստը ընդամենը, որպեսզի մարդիկ գան քո համար թուղթ գցեն, ու դու դառնաս նախագահ, չի ստացվի։ Դու բլեֆ ես անում։ Այդ շատ լուրջ հարց է, քաղաքականությանը իրավունք ունի մասնակցելու այն մարդը, որը իր կամքն ունի, իր գիտակցությունն ունի, իր քվենտալու, ու քվենտալուց հետո էլ պետք է ոչ թե տուն գնա, այլ մեկ առ մեկ հաշվի։ Եթե մի ձայն գողացվել է, մի ձայն, այդ ձայն գողացողը պետք է գնդակահարվի, հասկանում եք ինչ ունա բանը։ Սպարածերտը 1 միլիոն ձայն գողացավ, եկավ ասեց խիդուկով եկար 100% էլ հավաքեք, իմ դեմ 0 եք։ Ու այսօր հայ ազգը սպարածերտին համարում է իր սպարապետը, իր հերոսը, այդ տականքին, որը հայոց իշխանությունը ցարկեց բալագա, ինքը հիմք դրեց։ Լևոնը փչացրեց իշխանությունը, իսկ ինքը ասեց իշխանությունն է սա։ Կգաք կընտրեք, ու մենք էլ թքած ունենք ձեր վրա։ Հիմա Նիկոլը չի ասում 100% էլ ձեր հավաքեք, մեկ ասես իշխանություն տվող չկա։ Դել ասում հալա չեք տենում, հալա դուրակներ գալիս եք ընտրելու, ուզում եք կտրեք, արա ես եմ, հեսա ցույց տամ։ Նա ձերը տամ լսեք։ Այդ 19 կուսակցություն հանաշոց ու ուզում եք ընտրել, չէ՞ Սպայդերմենին ընտրեք։ Այդ 19 կուսակցություն հանաշոց ու ուզում եք ընտրել, չէ՞ Սպայդերմենին ընտրեք։ Իրան ընտրեք էլի։ Այդ 19 կուսակցություն հասկանում եք ինչ ունա բան։ Ինքը հասկացել է, որ եթե դիրեք գումարային ձեն հավաքեն, մի քիչ ընտրել դժվար է ալնելու։ Այս կատուսը հայտնեց։ Ընտրել դժվար է ալնելու։ Կեղծել է։ Բայց եթե կեղծեցին, եթե կանեցին այդ փաստի առաջ որ պետք է կեղծել, կարող է չկեղծեն, որ դուք հավաքվում եք, որ այս անասունը չկեղծի, այս սրբազան նախոսում ամոթի ու քաղաքականության մասին լավ ախոսում։ Մարդը կարող է սալ բանալ, անբարերական քայլել, ամաչ չի։ Գոնե։ Մարդը անբարերական քայլ կարող է անել, հբազանալ։ Ինչ եմ արել որ։ Այս մոդեցումը ճշգրիտ բնորոշում է այսօրվա իշխանությունների։ Սրանք ինչ այլանդակություններ անեն չեն հաճելի։
Դա բարոյական կողմն է տալիս։ Դուք գնում եք իշխանություն ընտրելու, որը ամոթ չունի, որը ոչ մի բանից վախ չունի, վրեժնա վերացած հանրության մեջ, ինչի պետք է իրանք վախենան, ինչից վախենան։ Այս ուտողին եք գնում, որը հարցակվում է սեղանների վրա ուղակի։ Ձենը պետք է չի այս ջիվաղի տալ։ Հələ տեսեք ինչ սեղան են գցել սրա առաջ։ Այս սեղան գցողներ, ձեր տիրոջները անասուն եք դուք, տվարեք դուք։ Դուք այս իշխանություն վերարտադրողն եք։ Այս սրանց մեջ դուք ուզում եք քաղաքացի խաղալ, ընդամենը թուղթ գցելով չի ստացվի։ Էս էլ հույս ունեն այս մարդիկ, որ իրանց տեխնացուն յութ ընտրեն, հավես չկա տալու էլի։ Էս ամակարդակը, մեծ ձեն տվեք, ընդամենը թուղթ այլի գցեք էլի, թուղթ այլի գցեք։ Սա սարսափելի իրավիճակ է, սարսափելի վիճակ է։ Սրանց դեմքերին նայում ես ու մտածում ես, որ սրանք մեր հավաքական ներկայացուցիչն են, ազգի մեջ խելքը գլխին մեկը չկար, որ ներկայանար ասեր, ես եմ ծրագրերն։ Շարունակեմ։ Ինչ է քաղաքականությունը։ Քաղաքականությունը մեթոդավորությունն է, այսինքն իշխանական լծակներին տիրանալու, ապա այդ լծակներով մյուսներին ենթարկեցնելու, թալանելու, կողոպտելու, մորթելու, սպանելու ձև Հայաստանի դեպքում։ Եվ զարգացում, բարգավաճում ու արժանապատիվ կյանք կամ դժոխք է կախված իշխանություն կերտող մարդկանց գիտակցությունից, արժանապատվությունից, աշխարհայացքից, կամքից ու հազար ու մի այլ բաղադրիչներից։ Այն որ մի երկիրը հարուստ է, արարողա, կերտողա, արտադրողա, դա իր ժողովրդից է գալիս։ Այդ ժողովրդի հիմքում է դա, չինացին, որ դարավ աշխարհի համար մեկ արտադրողը, դա իր հիմքում էր դրած։ Հայը, որը միայն Ռուսաստան կոնյակ արտահանելու հաշվին էր ապրում, ռուսները չէին ֆայմում այդ կոնյակի ճանապարհը միջև մի քիչ ավելի շուտ փակեին, հասցրին միջև վերջ, որովհետև Նիկոլ II ավելի խայտարակ տիպել բաննա Պուտիննա, որը ռուս կործանեց ուղղակի այս խաղերը խաղալով։ Քաղաքականությունը լուրջ բան է, դա ոչ միայն քվեարկություն է, ձենը կեղծվող, այլ գիտակցություն է, ստապ, արժանապատվություն է, ամոթ է, Սրբազանի ասած, որից հայազգը զուր գա։ Այդ պառավներին, որ մատուցում եք Նիկոլին, որ պաչի Նիկոլը, անասուններ ձեր տիրոջները, կամ պառավներ, որ գնում եք ինքնակամ, ես չգիտեմ քանիսն են ինքնակամ գնում, ինձ մոտ դա թատրոն է հիմնականում։ Իհարկե գծված ազգի մեջ հնարավոր են հարյուրավոր, հազարավոր այդպես պառավներ, բայց որ դրանք գնում ռաստ են գալիս Նիկոլին, դա պարզ process չի, մատուցում են դրանք Նիկոլին։ Այդ հարցը պետք է քննարկվի, լուծվի։ Սա ես բերում եմ 21 թվականի մայիսի 21-ի իմ բանն է, գրառումն է, ընտրությունների մասին կարդամ։ Չեմ կարծում, թե որևէ նորմալ մարդ չգիտի, որ հայկական իշխանության հիմքը միլիցիան է, որ նորմալ իշխանություն կերտելու համար պետք է միլիցիան չեզոքացվի։ Միլիցու չեզոքացնելն էլ հասարակական արժեքային խնդիր է, որը պետք է պատգամվի յուրաքանչյուր մարդու։ Ամեն մեկն իր բարեկամ միլիցուն տեր կանգնելու հորդորով։ Ուրեմն այսպես, ընտրության գնացող ու կանչող հայ երևելիները այս մասին ծպտուն չեն անում, որովհետև իրենց նպատակը իշխանություն վերցնելն է, այլ ոչ հային քաղաքացի սարքելը եւ երկիրը դժոխքից հանելը։ Իրենք ուզում են, որ մարդիկ ոչխարի պես գնան ընտրության, թուղթ գցեն ու հոպլա իրենք պարլամենտում են, ով գիտի, նաեւ վարչապետ են ու նույն միլիցու պաշտպանության տակ։ Բայց ոնց միլիցու դեմ մի թու խոսք ասեն։ Դուք լսել եք, որ այս 19-ից որևէ մեկը մի բառ ասի հայ միլիցուն։ Երբեք, բայց միլիցովա չէ կեղծում այդ իշխանությունը։ Միլիցենա չէ ասֆալտ կրծել տալիս ու բորդյուր լիզել տալիս։ Գետինը մտնեք այ ողորմելիներ, որպես մսացու, դուք առաջինն եք արժանի սպանդի։ Խոսում եմ, ասում եմ եւ այլն։ Գալիս են YouTube-ում իմ գրառման տակ ես որ դնում եմ այս իմ խոսացածի տակ, ինչ որ ապուշ խոսում են։ Մարդ կա 3 բառ չի կարող իրան կապի, ու իր գրառումից չես հասկանում։ Ինքը հասկացել է, կողմա, դեմա, այս ինչ մակարդակի այ չէ հայոց գիտակցությունը։ Այս ինչ դժոխք եք հասել։ Հիմա կոնկրետանամ։ Ուրեմն իշխանության վերաբերյալ իմ
գիտելիքն ասեմ, ըստ այս գրքի, ես գիրքը որ ռեկլամ էի անում երեք, որ դուք գնաք առնեք։ Հանրագիտարան է քաղաքագիտական, բայց դա ձեզ պետք չի։ Օնլայն կա, չեք էլ կարդալու։ Հիմա ստեղ ես հիմնական այս թեզերը կարդամ։ Մեզ վերաբերող, որպեսզի դուք իմանաք ինչի մասնախով։ Հայկական անհատական, հանրային, ազգային եւ պետական դժբախտության արժեքային հիմքերը։ Դարեդար կրկնվող դժբախտությունների պատճառով մեր արժեքայինում արմատացած են բազմաթիվ հակամարտկային, հակահասարակական եւ հակազգային դրույթներ, որոնց մասին մենք չենք խոսում եւ որոնց հաղթահարումը մեր առաջնային խնդիրն է։ Դրանց շարքում ես կնշեմ հետեւյալները։ Հերթով չեմ համարակալած, որովհետեւ մեկը կարող ավելի կարեւոր լինի մյուսը երկրորդական։ Քաղաքագիտական տգիտություն, սեփական արձանավորին մերժել անտեսելու մշակույթ, կեղծ արժեքների մեծարում, պատմական պարտությունների դասերի անտեսում, գեղշկականություն, խղճություն, թրկիչի սպասում, անամոթություն, լիդերների մասին թույլ պատկերացումներ եւ դրանց որակների սխալ ընկալում, հարցերի դիտարկման մակերեսայնություն, հոգուտ անձնական շահի ճշմարտության մերժում, դաղալություն, ստրկական հոգեբանություն եւ մակաբուծություն կողքի էլ ավելի թույլի հանդեպ, տեխնոկրատականության մերժում, ծրագրավորված բազմակայլ նպատակների գնալու անկարողություն, ոչ A, ոչ B ծրագիր չեն կարող կազմել, կույր հավատ, զոմբիզմ հանդեպ լիդերը, ծով արյան, բայց ոչ զենքով, ուղեղով ու հարձակման պաշտպանվելու մարմաճ, նվաճողականության կատարյալ մերժում, անհիմն ազգային ու անհատական մեծամտություն, պատասխանատվության ու պատժի մշակույթի բացակայություն, արժանապատիվ ինքնասիրության եւ ազնիվ մրցակցային հավակնությունների պակաս, սեփական շահի վերադասում հանրային շահերին, դավաճանին բացահայտելու եւ պատժելու չկամություն, աշխարհ քաղաքական կուրություն, անճարակություն, լավատեսական ինքնախապեյության մշակույթ, մեզ խապելով ենք զբաղված, միշտ, հիմա ինքնախապեյության մեջ ենք, դեր հանրային ծայրահեղ անամոթություն, հանրային բարիքի թալանի պատրաստակամություն, կրոնով եւ ավանդույթներով պարտադրված քաղաքական հեզություն, հակահանրային կուրքերի կերտում ու մեծարում, սրիկայի թիմակցում, սատարում, անարժանների մեծարում, անկասելի նեպոտիզմ բոլոր մակարդակներում, այսինքն բարեկամին առաջ մղելու մարմաճ, ազգակից բարեկամ տակակի չնկատում ու քաջալերում, այլ ազգերի հետ համեմատվելիս ծայրահեղ սուբյեկտիվիզմ, պրիմիտիվիզմ ու դաղալություն, ներհանրային զոռբայություն, ով էլ շեսփալան եղունգ ունես գլուխդ քորի արժեքային, հարության եւ հանրայինի դեմ հանցագործությունների քաջալերում, ներքին դավաճանությունների մշակույթ, հանրային ու պետական վտանգին դիմադրելու անընդունակություն, ցանկացած դիրքի հավակնում անկախ սեփական ունակությունների եւ համապատասխանությունը զենսից։ Ես ումից եմ պակաս, ես էլ կարամ մինիստրել եմ։ Հայկական բոլոր մինիստրները, պաշտոնյաները Նիկոլից սկսած, ես ումից եմ պակասով եկան։ Աշխարհակաղակական գերակա պրոցեսների անընկալողություն։ Մենք ենք մեր սարերը միամիտ համառությամբ։ Մասնագիտականության տոտալ մերժում։ Միշտ դուբոյ պաշտոնի կարա գնա լուբոյ անասունը։ Փաստարկազուրկ օպտիմիզմ։ Հուսուն են, ինչի վրա է։ Բոլոր փաստերը ցույց են տալի, որ լավը չի լինելու, վատն է ալնելու, բայց օպտիմիզմը տեղն է։ Տգիտության կուլտ, հանրային պատժի բացասում, փիլիսոփայական մոտեցումների ընդհանրացված գիտելիքի տոտալ մերժում եւ եզրակացությունների գալու անընդունակություն։ Առաջնահերթությունների վերհանման ու տարանջատման անընդունակությունը, կարևորը երկրորդականը չեն ջովում։ Բեսպրեդելի ու կողքինին հոգեբանորեն հոշոտողի հանդեպ հանրային ծայրահեղ հանդուրժողականություն։ Ես որոշ մասն եմ վերել։ Անվերջ են մեր մինուսները։ Դե իհարկե հիմա դեգեներատներ կլինեն, որ կասեն, էս ինչի է խոսում, բայց փաստը դա է։ Այս բոլոր, որ ես նշեցի, մեզ բնութագրական է։ Մենք պետություն ենք ստացել սովետի շնորհիվ, բայց սովետ ենք քրվում։ Ռուսաստանում ապրում են, Ռուսաստան են քրվում։ Կամ հիմա մի ուրիշ կետի ստեղ, որ կարևոր են այս խոսակցության հետ կապված։ Ուրեմն, այս Մասլոյի բուրգն է,
որտեղ ներկայացված են մարդկանց այնց պատկերացումներն ու մղումները ներքին։ Դեպի վեր իր նպատակային դաշտն է, դեպի ներքև իր ֆիզիոլոգիական պահանջների բավարարումն է։ Ուրեմն առաջինը ֆիզիոլոգիական եւ կենսաբանական պահանջմունքներն են։ Հացն է, զուգարանն է, բաղնիքն է, բնակարանն է, տակարջերուցումն է եւ այլն։ Այս կենթանական մակարդակը։ Դրանից հետո անվտանգությունն եւ ապահովությունն է։ Սա արդեն պետական մակարդակ է, պատկերացրեք, չէ՞, հենց այնց անվտանգ չես կարող լինել։ Գոնե մինիմալ պետություն պետք է ունենաս, որպեսզի արտաքին թշնամիներից վտանգն ապահովի։ Սոցիալական պատկանելությունը արդեն մարդու գիտակցության մեջ է, թե դու քեզ ում ես պատկերացնում, ով է քո ընկերը, ում ես դու հարում, ինչ գաղափարների ես հարում։ Հարգանք եւ ինքնահարգանք հաջորդ этаպն է։ Դու պետք է այնքան խելոք լինես, կիրթ լինես, գիտակից լինես, որ կողքին գնահատես։ Ու եթե դու կողքին քեզ գնահատի, դու իրան գնահատես, ինքն էլ քեզ գնահատի։ Դա չկա։ Այս դա կատարյալ բացակայում։ Ամեն լակոտ կարասի արա դու եղար, ինձ։ Հաջորդը արդեն ինքնա իրացում, ինքնարտահայտում։ Դու տեսնում ես, որ ինչ-որ բանի ընդունակ ես, դու կարող ես քանդակագործ լինես, նկարիչ լինես, պոետ լինես, ղեկավար լինես, պատգամավոր լինես, աշխարհփոխող լինես։ Սրանք մարդ արարածին հատուկ են, ովքեր որ այս առաջին շերտում են այս ներքևներն, նո չմարդեր են, էլի մոտավորապես։ Այստեղ մի քիչ մարդիկ են, այստեղ կարգին մարդիկ են, այստեղ լավ մարդիկ են, այստեղ գեր մարդիկ են։ Հայաստանում սրա փոխարեն այս մի շկալան կա, կարդա մասնագիտականության անտեսում մշտական աղքատություն առաջին շերտում։ Անպաշտպանվածություն ու կախվածություն ուժեղներից պետություն չկա, որտեղից լինի։ Սոցիալականության պատկանելիություն հարց չկա, փողա պետք է ապրելու համար, փողի համար ստորացման պատրաստակամություն։ Գերակա դիրքերի ձգտում զուտ ապահովության համար, բայց պարով որ գալիս է Նիկոլա Պաշտպանյան պաչում, իրա պետք է հոչի, չէ, ինքը գալիս է որ ասի Նիկոլին փոշակս դուր, բայց հավը տանեմ, կարող է պատահի ես հաց չտասեմ դել։ Հաջորդում Հայաստան մեր մոտ ինքնա իրացումը չկա, մեծ գործերի գնալը չկա, իշխանություն բռնես որպես բռնապետ գերակա դիրքում իշխանության յուրացում կամակատերներով հնարավորինս մեծ նյութական հարստության կուտակում, ալեն միլիցիան ախպեջան Նիկոլը մեծ մարդա $2000 ամսական փող ա տալի, չունա բանը, դա այդ $100 թոշակառում չի ասում Նիկոլ եւ Նիկոլի իշխանություն ու իր աշխատավարձ չափը 2000 դրանից Նիկոլի միլիցիան ու $100 իր թոշակը իր մեջ չի բողոք չի առաջացնում որ լսեք Այս իշխանությունն եմ կերտում իշխանությունն ասածը միլիցիան է ես գնում եմ որ ես դեն տամ որ $2000 ինքը ստանա աշխատավարձ սրիկայություն անելու համար ես 100 ստանամ այս կոնֆլիկտները որոնք կան հասարակության մեջ կարդացեք եթե հետաքրքրում է Այս կոնֆլիկտները մենք չենք տեսնում ու չենք գիտակցում։ Մենք պատկերացնում ենք, որ մեր մոտ ժողովրդավարությունն է, ուրեմն ամեն ինչ պետք է նորմալ լինի։ Ոչ, ժողովրդավարությունն էլ կոնֆլիկտը պետք է սպասարկես այդ կոնֆլիկտը։ Առաջին պետք է տեսնես, թե իշխանությունն ով է։ Քու կազմած իշխանությունն ինչու է իր իշխանությունը իրացնում։ Եթե միլիցիով է իրացնում, դա ժողովրդավարություն չի։ Դա բռնապետություն։ Այդ կոնֆլիկտից խուսափելը, հայոց կոնֆլիկտից խուսափելը Բերել է հանգեցրել նրան, որ ամեն անացուն, ամեն տվար, ամեն տականք, ամեն դեգեներատ ասում է դու ով եղար ու ես իշխանությունը։ Գնում է վերցնում է իշխանությունը, որովհետև Նիկոլն ասում է թիմով եկեք, մենք տեսք ունենանք, դուք չգիտեք, դուք չեք պայքարելու իշխանության համար։ Միլիցիան է մեր համար ամեն ինչ անելու։ Կոնֆլիկտը չսպասարկելով իշխանավոր դառնալը եւ կոնֆլիկտը չսպասարկելով իշխանավորին ձեն տալը հայոց ամենամեծ դժոխքն է։ Դուք կոնֆլիկտից, վերեժից, արդարությունից խուսափում եք, դաղալությամբ ուզում եք ամեն ինչ անեք։ Այս ստեղ ես բերել եմ հանրային զարգացման սպիրալը, որ մարդը պետք է զարգանա, նախամարտն ու ներկամարտը իրարից տարբեր են։ Այսօրվա մարդն ու վաղվա մարդը տարբեր են։ Դուք նայեք ձեր կյանքին այսօր արդեն խելոք հեռախոսներով եք խոսում, ինտերնետով ամեն ինչ անում եք։
Դրանք խելոք մարդիկ են կերտել։ Դուք գոնե պետք է զարգանայիք այնքան, որ ձեր կյանքն ապահովեք, չեք ուզում անեք։ Դա մի սարսափելի բան է, երբ որ մարդը նույնիսկ իր համար մաթեմատիկ չի տալիս։ Սենց անցնում եմ ես, որ տեսեք, որ հասնեմ այս նկարին։ Սա իշխանական բուրգի նոր կառուցվածքն է նախագահական կառավարման երկրներում։ Մեր մոտ կար ներդրված նախագահական համակարգը, որը մի քիչ գոնե ինչ-որ հավասարակշիռ թևեր ունի, նախագահ կա առանձին ընտրված, շորտի պարլամենտ կա, ու իրավականն էլ կա, որտեղ նորմալ երկրներում ժողովուրդն է ընտրում։ Այստեղ ես բերված է այդ իշխանական բուրգը, բազմիցս եմ խոսել այս մասին։ Այս բուրգը չեք ուզում դուք ընկալեք, չեք ուզում երկու բառ կարդաք, անասունները, որոնք գալու են ինձ քրփեն, դրանք ձեր գլխին էլ են նստած, նրանք միայնից չեն քրփում։ Իրանք ուղղակի մարդ են, որոնք ամոթը չունեն, լկտիավարի գալու ասում, խի դու ով եղար։ Արես քո գրած ինչ է, որ անասունի մեկը դու ով ես, արա ես եմ հայը, մարդը։ Ճիշտ ասում ինքը։ Ես չեմ կարողացել իրան սատկացնեմ, զենքով։ Խոսելով մարդ չէ սատկացնի։ Հայաստանում հասունացած քաղաքացիական պատերազմը ոչ մի կերպ չի կայանում, որովհետև ինչ։ Մենք իշխանությանը գնում ենք այսպես բարիշելով, փողով, մեկի սրա նրա խաթը։ Այդ է գործը։ Ցավոք հիմնական ասելիքս այսքանն էր, պետք չէ հեռախոսին պատասխանել, ես իմ ովազանգում։ Գամ վերադառնամ իմ տեքստին։ Հայկական իրականության մեջ միշտ կա այս խոսակցությունը, թե անասունը, սրիկան, տականքը, դեգեներատը, հիմարը, երբ որ գնում ընտրում է, այդ ընտրությունով նա իր իրավունքը պաշտպանում է իր խելքին համապատասխան, իր համար ընտրում է Նիկոլին ենթադրենք, մամի կամ մի ուրիշ անասունի, բայց այդ նույն ընտրությամբ նորմալի քվեն է վերանում, ու այդ գաղափարը, որ ընտրությունները պետք է գիտակիցներով տարվեն, չի հաղթում։ Պետք է կյանք մտնի այն գաղափարը, որ իր նեղ ռայի համար ընտրում է, արդեն պետք է դիտվի որպես հակառակորդ։ Կոնֆլիկտ է հասունացած, քաղաքացիական պատերազմ։ Այս գրառում 1000 ձևի գրառում կա, ես այս մինգրոջից գրառումը վերցրեցի Արամերի, ինքը հայտարարում ընտրություններից առաջ, որ այն ազգականս, ընկերս, բարեկամս, հարևանս, գործընկերս, հեռու մոտիկ ծանոթս, ով ձայն կտա ԿՊ-ին կդադարի ինձ համար գոյություն ունենալուց։ Կհրաժարվեմ ամեն ինչից, նույնիսկ սովորական բարևից, որտեղ սա մեր գոյատևման Հայաստան լինելու չլինելու հարցն է։ Ինքը չի շեշտել, ես ավելացնեմ։ Այս քվեն, որը գնում է սրիկային, նորմալ մարդկանց մահ է նշանակում։ Հասկացեք, դուք Նիկոլ չեք ընտրում։ Դուք նորմալ մարդկանց սպանության բանին եք մասնակցում, պրոցեսին եք մասնակցում։ Խնդիրը սրանում է։ Այսօր ամսի 26-ն է, 10-12 օր կա ընտրությունների։ Այս գրառումը, որ արվել է, այս որ հայտարարում է, որ ազգականիզման մտածեք ինչ է կա։ Պետք է տարածել, այս գաղափարները պետք է տարածվեն։ Բայց ոչ թե պետք է ասվի, որ Արամերին ասա ասում, այլ ամեն մեկը, եթե դուք պլոճիկ ունեք, ու դες մարդ եք համարում, այս սրան հանդիպելով նման բանը ինքներդ ձեր պատերին գրեք, ձեր հարևանության մեջ խոսեք, պլակատ սարքեք, ասեք, սրիկա, որ դու ընտրում ես բարեկամ ես, չես կապ չունի, դու տականք ես, դու իմ դեմ ես ընտրում, դու Նիկոլ չես ընտրում, դու իմ դեմ ես ընտրում, որտեղ դու իրականությունն ես բան եղում, դու քո դեգեներատ հալով, սա լուրջ խնդիր է, լուրջ հարց է, այս երեկվա խոսացած մարդը կենթանուց տարբերում է որոշումների ընդունման ունակությամբ։ Եվ սուբյեկտ ասածը հենց որոշումների ընդունելու ունակ մարդն է, անհատն է, պաշտոնյան, լիդերը անձը։ Լսեք, ձեր համար որոշում կայացրեք, որ դուք ուզում եք ապրել, որ դուք ուզում եք ձեր ապրելու իրավունքը հասցնել իշխանություն։ Դրա համար այս տականքներին չպրինգ ենտրեք, դուք պետք է իրանցից պարտադրեք, որ միավորվեն։ Առաջին խոսքը, առաջին պահանջը դա է, անասուններ 18 հոգին միավորվեք, մռնազները միավորվեք, դրանք ընկեր ունեն, բարեկամ ունեն, հարևան ունեն, այդ հարևանները պետք է լսեն, տարածեն այս խոսքը։ Հաջորդին գամ, ինձ նայում է միջինում 3-400 հոգի, ֆեյսում 3-400 հոգին միացնում են նայելու, բայց մինչև վերջ նայում է մի 15-20-30 հոգի,
Սա ես կարծում եմ բան է, էլի, մեծ ցուցիչ է, նեղանալու հարց չի։ Եթե մարդկանց այս տարական խոսքը զզվեցնում է, այս ուրեմն մենք հասել ենք վերջին։ Պետության իրավունքն է արդեն մեզանից վերցված։ Չի լինի դա։ Չեք կարող գոյատևել, եթե դուք նորմալ խոսք չեք գտնում։ Ես համարում եմ, որ ես նորմալ բան եմ ասում։ Այդ արդեն ձերն է, դուք կորոշեք նորմալ է թե աննորմալ է։ Այսօր էլ այսքանը։